ոչ լիգիտիմ, մենք չենք մասնակցի, ազգադավ, հա, մեղա, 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 այդ դրոշակները, որ դրել եք, գիտեք այդ երանք, այդ որ սենց սպիտակ բանը արած, ինչ անշանակում, ես ձերը չեմ զրուցում, ինչ անշանակում, գիտեք ընդհանրապես այդ, այդ են մասնա, որը ձեր գործընկերները քվյարկել են, որ Ադրբեջանը, այդ կտորը, մեծ մասը Հայաստանն է, իսկ այն փոքրը միացող Արցախն է, ուստեղ նստած ձեր գործընկերները, ավելի հստակ, Միքայել Մանուկյան, Արմեն Ռուստամյան, Աղվան Վարդանյան, Կարեն Շահմուրադյան, Արմեն Բաբյանը բացակայել, քվյարկել են կողմ եւ այդ կտորը, այդ դրոշակները հիմա որ շարել եք, անվանել են, ֆիքսել են մեր ներպետական օրենքով որպես Ադրբեջանի հանրապետություն։ Հիմա դուք եկել եք ստեղ, ի՞նչ եք ուզում։ Խնդրեմ։ Այլ օրենք, այլ օրենքը չի վերաբերվում դրան։ Ես գիտեմ, որ դաշնակցության հետ կապված մեծ ու հայտնի ասացված կա, կողմը լալով դեմ ենք, դեմը լալով կողմ ենք, բայց օրենքը հստակ է եւ կարող եք վեր, դա սա բաց աղբյուր է, գաղտնիք բան չկա։ Իսկ վերջացեք, վերջացեք, դուք իրոք ճիշտ ասեց գործընկերս, եւ դա մենք չենք ասում, նկար հանգիստ, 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 ձեր ղեկավար Ռոբերտ Քոչարյանն էլ նույն բանը ասել, հանգիստ, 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 պարոն Դանելյան, հանգիստ, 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 ասում հանգիստ, դուք քվյարկել եք 2016 թվականին, ձեր ղեկավար Ռոբերտ Քոչարյանը նմանատիպ բան ասել է, ինքնաթիռի ճշտելով, նենց որ հարգելիս, հարգելիս, հանգստացեք, էլի, 86600-ը թե ինչ է, ինձ հետաքրքիր չի, ինձ հետաքրքիր է, ես շատ լավ եմ արել, ես իմ տարածքն եմ ճանաչել Պրագայում, 29743 կիլոմետրն եմ ճանաչել, թե դրանից հետո 86 մեկը ունի, 51 մյուսը ունի, ինձ հետաքրքիր չի, ես իմ երկրի տերն եմ, ես իմ Հայաստանի Հանրապետության պատգամավորն եմ եւ դրա պաշտպանն եմ, դուք այդ դրոշակների մասը չմոռանաք, այդ որ դեմ, այդ որ դեմը, տեղի չենք խոսում, այդ դեմը որ դրած է, այդ դրոշակին ամեն անգամ նայելուց հիշեք, որ դուք քվյարկել եք, որ դրոշակի այն կողմը, այն կտորը Ադրբեջանի Հանրապետությունն է, ու չգաք ստեղ մարդկանց աչքերին թոս չփչեք, այդ ես չեմ ասում, Հակ Ալեքսանյան չի ասում, կամ որևիցե մեկը չի ասում, որ դուք սպառվել եք, այդ ձեր միտինգների դատարկությունն է ասում, այդ ձեր սրբազանի մաշվածությունն է ասում, այդ ձեր մաշված Վազգեն Մանուկյանն է ասում, որ 5 հոգի մարդ չեք կարողում հավաքեք, որ դաշնակցությունը, որ ազգային կուսակցությունն է, Արտվիկ Մինասյանը ամեն անգամ ստեղ ելույթ ունենալուց ասում է, ու դոգը հավասար վարկանիշ ունեն, գնացեք դրա մասին մտածեք, գնացեք դրա մասին, դուք ամաչեք, ձեր արածների համար ամաչեք, փոխանակ գաք, ազգային կուսակցություն եք, փոխանակ գաք, կանգնեք Հայաստանի Հանրապետության առաջ, պատմական իրավիճակա, այս այսօրերին է որոշվում, Ադրբեջանի նարատիվները, այնպես տպավորությունը, որ կարդում եք, Ադրբեջանից թարգմանում եք, բերում եք, լսում եք, ստեղ դնում, բերում եք, կարդում եք, լուրջ դեմքի արտահայտությամբ, ձեզ թվում է ազգանվեր գործեք անում, չենք թողնելու, ես չեմ թողնելու, ժողովուրդը, դուք պետություն եք ծախել, հենա տեսանք, մի պետությունում իշխանություն դարակ իրեքորդ տևեց, այդպես հաճախ հաճախ ասեք, ինչքան էլ հալվա ասեք, ձեր բերանի մեջ չի քաղցրանալու, դուք ձեզ տեղ ներշնչեք, դե փաստեր ուրիշ բան են ցույց տալի, ելույթը չշարունակեմ, կանոնակարգը չխախտեմ, ի տարբերություն ձեզ Վաղաշակ Հակոբյանը ելույթ կունենա, շնորհակալություն, հանում եք Սերգեյ Բագրատյան, հանում եք, իմանայի շուտ ելույթ կունենաք, ի քիչ ելույթ կլներ, Քրիստինե Վարդանյան այ կարող է հիմա գա ելույթ ունենա, խնդրեմ, համեց կանխատեսելի էր, որ այս ժամերին հնչելու է ստի ու մանիպուլյացիայի այնպես ահռելի դոզա, դրա համար ճիշտ ասած մտեցա ամբիոնին, նախ չհասկացա, ինչի՞ այնպես ճղայնացեք այդ դրոշները նայելուց, թե չի այնպես զգացմունքներ այդքան բացահայտություն տալ։ Լավ, եկեք այս ժողովուրդը իսկապես մեղք է, էլի, մի հատ հասկանանք ինչ է կատարվում։ Ձեզ երբևէ հարց տվել եք, Ալեն Սիմոնյան, այդ ձեր փաստարկները ինչի այլևի մտքով մի անգամ չի անցել բերի որպես Արցախի վրա իրավազորության տարածման հիմք,
Տենց այդ քախելոք է բան է, տենց բերեցիք հայտնա բերեցիք մի բան, որ Ադրբեջանը 30 տարի մաներ գալի չէր գտնում։ Ու միչև հիմա էլ, այս 3 տարի ա կրկնում եք այս դահլիճից, սրանով ա ճանաչվել, այս օրենքով ա, ներքին օրենքով ա ճանաչվել։ Մեկ ա, այնքան հիմարություն ա դա, որ ոչ ոք ձեզնից բացի դա չի կրկնում։ Մտածել եք այդ մասին։ Այդ ո՞նց ա որ Ադրբեջանը, Ադրբեջանի վերնախավը բացառապես ձեր հայտարարությունները ու ստորագրություններն ա վկայակոչում Արցախի վրա իրավազորության որպես հիմք։ Այդ թուղթը, որ էլի եմ ասել, ոչ ոքի պարծանքը չի։ Այդ թուղթը, որ զգացել եք, որ մենակ դուք եք ցիտում, անգամ Ալիևը Սամվել Շարամանյանի ստորագրած թուղթը չի վկայակոչում որպես Արցախի վրա իրավազորության տարածման հիմք։ Ձեր մոտ հարց չի առաջացել, այդ ո՞նց ա տենց ստացվում։ Հետո, այստեղ նարատիվները, ասենք ով կարա, դուք մի հատ բան արել եք, ձեզ հարց տվել եք, դուք կարա՞ք ընդհանրապես խոսեք, որ ինչ-որ մեկը ադրբեջանական նարատիվներ ա տարածում։ Ձեր արտաքին գործերի նախարարին, ձեր վարչապետի հայտարարություններով են պատասխանում։ Ադրբեջանը ասել ա, սահմանադրություն պիտի փոխեք։ Բարեբախտաբար այս պետության հիմնադիրները այնքան երևի հեռատեսություն են ունեցել, որ կանխատեսել են ձեր գալը։ Նենց են արել, որ այդ նախաբանը ամփոխարինելի լինի, անգամ հանրաքվե դնեք, չեք կարողանա դա փոխել։ Միակ տարբերակ այս պետությունը լուծարելն ա։ Դրա համար օլոմբա եք վրացել, բերել եք բանը սահմանադրական դատարանով, այդ բանը անցկացրել եք, այս մասկի շոուն կազմակերպել եք, դրանով էլ չեմ բավարարվում։ Ասում են, չէ, պիտի ժողովուրդը գնա ասի, որտեվ դուք այսօր կաք, վաղը չկաք։ Ու ես քանից հետո ինչ-որ մեկը կարակա այս ամբիոնից ձեր ներկայացուցիչները, ասի, որ բան ենք արել, դուք ադրբեջանական նարատիվներ եք ճանաչում։ Հետո, այդ քվեարկությունն է բանի, որ այդ տենց վկայակոչում եք վարչատարածքային բաժանման մասին, դուք գիտեք, որ այդ օրենքով են տարածքները, որոնք հանձնել եք Հայաստանը, գիտեք։ Ես հասկանում եմ, որ ձեզ ինչ-որ թեզեր են տալի, ասում են 26 անգամ կրկնեք, ճշմարտություն կդառնա։ Այն տարածքները, որով դուք հանձնել եք մայիսին, այդ օրենքով, որով Նիկոլ Փաշինյանը կողմ քվեարկել, Հայաստան են։ Ես այն կադաստրի թղթեր եւ այլն չեմ վկայակոչում։ Հետևաբար ամփոփելու համար, եթե դա որևէ փաստարկն էր, որով վրա Ադրբեջանը կարողանար հենվել, ձեզնից առաջ դա կանեին։ Դուք ընդհանրապես վերածվել եք Ալիևի փաստաբանի ես երկրում։ Չգիտեմ, վարչատրություն ստանում եք դրա համար, թե չէ։ Շնորհակալություն, շատ հետաքրքիր։